Du galango. Uyov? Ubudangi. Iyov? Ida gansa. Ayov? Abalede. Eklambok. Gambadagu. Le mi varken. Ես ինչ եք անում։ Տարածքների անուններ եք խաղում, ապեր։ Տարածքի վերջի տարով, այն մյուսը տարածք ասում։ Պաստորին Նախնադարյան գարատկի եք խաղում։ Ես էլ եմ խաղում ես քաղաքներ խաղը։ Ուտարագաբա։ Այով, հա։ Աբագար։ Ռեյով Ռուսաստան։ Բայց դա տարածք չկա։ Ասում եմ, դա տարածք չկա։ Դյադիկո, Պուտինը որ լսեց այդպես բան, ես ասում, ժամանակի մեքենայով կթռնի կգա Նախնադար, սաղես տարածքները կգրավի ու հետը կտանի ապագա։ Հապեր, հավատում եք, բայց դից բաներ ասա, մենք էլ հասկանանք, էլ։ Օքեյ, լավ։ Նայով ասա դերի մեն։ Նայով Նամբադար Ռեյով Ռեյով տարածք չկա։ Ռեյով բար մենակ լոպենա։ Փաստորեն Ռաֆին ու Ռաբունին էլ չկան, հա։ Դելե դուել Նայով ասա։ Նամբադան Էլի Նայով Նիգերիա։ Նիգերիա, հավոր։ Այո, Նիգերիան երկու ցեղ ենքով է։ Հիմա այո։ Այո, Ագադիգի դանգի բիգի դանգ դի դուբանգու։ Ճիշտ է։ Ույո, Ուգադանգու։ Ինչի՞ ինձ հարց չեք տալի, որ ես ինչ որ բան ասեմ։ Ախր Ազիզ ջան, Լոլո ջան, քո կյանքում ինչ հետաքրքիր բան է կատարվում, որ մենք քեզ հերթանք, լսենք դու ինչ ես ասում։ Քո համար ես անիմաստ աճում ես էլի։ Ո՞վ ասաց։ Դուք ես լավ չգիտեք։ Եկեք իմ քարանձավ ու կհասկանաք, որ տենց չի։ Երևի նկատենես քո սենյակ։ Չէ, իմ քարանձավ։ Դու քարանձավ ունես։ Հա։ Գալիս եմ, հելի ցույց տու։ Մամա ջան, Լոլո, ես քո քարանձավն եմ, հա՞։ Հա, ես ինձ նկարած նկարներն եմ, որոնք ես ազատ ժամանակ եմ նկարում։ Սա իմ ձեռքով արված քանդակներն են, գիտեմ, այդքան էլ լավ չի ստացվել, բայց պարապում եմ։ Սա իմ որսի գործիքն է, որը հնարավորություն է տալիս մի անգամից 3 գիշատ չի սպանել։ Վայ, եկակ։ Իրանք աղքատ մարդիկ են, իրանց օրական 3 անգամ կերակրում են։ Շնորհակալություն, Լոլո ջան։ Շնորհակալություն, Լոլո ջան։ Իսկ սա իմ մտածած սարքն է, որը հնարավորություն է տալիս հողի տակից հանել ջուր և միաժամանակ աղալ ցորեն և ստանալ ալյուր։
գալիս եք, եթե ենք դինոզավրերին քարերով դարենք։ Հա, ընկեր ջան, ես գալիս եմ։ Ես էլ եմ գալի։ Ես էլ։ Դեզի չէ, դավիտ դիգնեցին։ Ակարություն կորիկյա։ Բարև սիրուն տղա։ Պրիվետ։ Ես սարքեցիր։ Դեռ ոչ։ Իսկ որ սարքած լինի, որն եմ սխմելու, որ գնամ։ Այս կուճակ։ Հա, բարձամ, լավ։ Իսկ օրինակի համար, ասենք սարքել ես ես, ու շատ ես էլի տենց հոգնել, օրինակ էլի, ու գնացրի ես ինչ-որ մի տեղ պարկել ես քնել ես քո համար տենց մի երկու ժամ, կարա լինի, որ տենց լինի էլ, ուղղակի դու քնած լինես, ու ստեղ մարդ չլինի, տենց բան հնարավոր է, օրինակի համար էլի։ Չեմ հասկանում, ինչ եք ասում։ Շատ լավ է, որ չես հասկանում, սիրում ես։ Մամ, ես ինչ եք անում։ Բանը, Սիսի ջան, ես ես վերջերս, բանը, մոտս տենց լավ չի տեսնում, էլի աչկերս, նենց վատ եմ տեսնում, տենց մոտիկ ասել էի Հայկոյին, ասի հելը տեսնեմ ես ինք, նա թե չէ, էլի տենց Ադի հաստա, դե մամատ հերատեսը, չէ, շեց հերատես կինը։ Մամ, հելը լսի։ Ինչ ես անում, որ լես։ Դե մոտիկ եմ գալիս, որ տենաս ես եմ։ Մամ, պապան վատացել է, ասում է, որ բոլերը շուտ գնանք իրան մոտ։ Ո՞նց է վատացել է։ Ո՞նց։ Գնացինք։ Պապի, ես ու՞ր եք գնում։ Սերապետը կանչում է, բոլորիս գնում ենք մոտ է։ Ինձ էլ է կանչում։ Չի ապետ, քեզ հեքիաթն է կանչում։ Հիքը։ Ես իշկան եմ կերել, չեմ դիմա, չեմ դիմա, 2754 կտոր խորոված եմ կերել, չեմ դիմանում, բատեմ, 400 զուկարա չեմ գնացեմ, բատեմ, գնում եմ, մեկն է չի գալիս, որ ինձ օգնի, գնում եմ, գնում եմ, Ուր ես գնում, ու ասում, Ինչ ա եղել։ Լավ չեմ, գնում եմ, լավ չեմ։ Լավ չես։ Դե մենք մոռացել ենք, որ մեր Վիվին լավ չի տենում։ Հեսա մոտիկ բերեմ, որ լավ տենաս, դի դու լավ չես տեսնում, չէ, ինձ մոտիկիս նայի, լավ չես տեսնում, չէ, Հայկո ջան։ Ուվ, ես ինչ վատ օր ա, մամա վատ ա տենում, պապան գնում ա, չէ, չստացվեց, մամա վատ ա տենում, պապան պարկաց ա, ուվ էլի չստացվեց, մաման վատ ա տենում, պապան վատ ա ազգում, ստացվեց, գնում եմ, Վայ, բայց ինչ ես գնում։ Միատ հարստամ էլի, իսկ ուր ա գնում։ Վայ, մոսո, չես տեսնում պապանազման վատա, էլ ուր պիտի գնես խեղջ մարդը։ Ես իմ ասենք մեր մոտ, որ վատ ա լինում, գնում են Ռուսաստան։
Հիմա դու հաստատ գնում ես Հովսե։ Հա՞։ Ես մի վարկյանով դուս գամ գամելի ժողովուրդ ջան, մի վարկյանով ինձ կներեք։ Կներեք, ուղակի գազը չէի անջատե, ինձ փակեցի եկած օրակը, շարունակեք արարողությունը։ Բայց ես ուզում եմ քո հետ գամ, որտեղ դու, ընդեղ ես։ Չէ, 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 ընդեղ դժող կաղի։ Չէ, ուզում եմ գամ։ Չէ, որ եկար ընդեղից հետ գալ չկա։ Չէ, ես էլ եմ գալիս քո հետ Հովսե։ Չէ, ոնց որ վսյոտըքի բաց ամնած է գազը։ Հանգստացի կարգին պայք ես, յա։ Հայկո, դավորի մի հատ մենք դուզ գնք, տենանք մենք ինչով կարանք օգնենք ես վշտին ենի։ Ժողովուրդյան, մենք հեսա կգանք։ Լավ չեմ գնում եմ, լավ չեմ, հաստատ գնում եմ, գնում եմ։ Հայկո ջան, ուրեմն ապերիս ցեղաներս գնում էին աշխարհ, ու մենք պիտի այդ տխուր արարողության հարցերով զբաղվենք, ապերիս, ինգնդե զալնա, իշավոտուկներնա, խուսկին, նկարնա, ջրեղիննա, բլինչիկնա, խուզի բուդնա, աչ հետի նոր տարին է, ուշու ջրեղիննա, ընդե տխուր խաշլամենա, ավելի տխուր խաշած կարտոշկենա, ասենք դեպրեսիվ քյուֆտենա, մելանխոլիկ տանձի լիմոնատները, բան այդ բոլորը պիտի մենք կազմակերպենք, Հայկու ջան։ Հասկացա։ Քնդրի չկա։ Ուրեմն սկսենք զալից։ Զալից որ սկսենք, հետո միանգամից իշխան։ Ապես չէ, արի սկսենք քո շարժուձևից։ Իսին շարժուձևը, ըրա եկա մեզ տղա ես, մետ նորմալ խոսա ուա։ Հոսո, դու ինձ ասեցիր, որ ինձ կանչել է, բայց ոչ մեկ էլ չի կանչել։ Ով ձյայց։ Հնարգույան դաբուլի տղխիկնա, իչով ենչը, հեկյատը։ Այսինքն այդ ճիչվազավը։ Հապես, դու ինձ ասեցիր, որ հեկյատն է ինձ կանչում։ Ես ճշտեցի, ասա, ոչ միայն հեքիաթը ինձ չի կանչում, այլ հեքիաթանով դե մարդ չկա։ Բայց դու ինձ դա ասում։ Ապեր, մի քիչ առաջ ստեր է հեքիաթը, կանչեց, դու չլսեցիր, թողեց գնաց։ Որ ստեղ էր հեքիաթը։ Հա, բա ինչ էր, հեքիաթը, բան է, ամդե, երեք խոզուկները, կարմիր գլխարկը հրացանակիրներով, սա ստեղ էին։ Հա, բերը, ծաղով ինձ էին սպասում։ Հա, բա ինչ էին անում, լասիցին էլի կերևանք։ Հա, բեր, ոչ տեղ նստեմ, կարող խանգարեմ։ Հաստատ կխանգարես։ Դե, բա նստեմ։ Մի գնա էլի։ Բայ դե ոս չէ գնա մեն ինի ճան, բոլորն էլ գնում են, դու մի նեղվի։ Բայց ես չեմ ուզում, որ գնաս, ուզում եմ մնաս։ Ախր որ մնամ, խայտարակ կլնա։ Որ ես մնամ, դու կգնաք, հետո որ եկել ապտի գնամ։ Դու էլ իրանազա, որ չեմ գալիս։ Սիսի ճան, մարդու հետևից, որ գալիս ապտի գնա, չի կարա չի գնա։ Շատ խելոք բան ասում, մամատ։ Ապե, բա ցեղապետի ինչ էր կանչում։ Ապեր կանչում էր
որ ասեր, որ գնում ապեր։ Ուր ա գնում, որ արի մենք ստուգենք քո ֆանտազիայի չափը։ Այսինք ցեղապետը ասում ա, որ լավ չի ու գնում ապեր։ Ուր ա գնում ցեղապետը ըստ Սոսոյի։ Զուգարան։ Ո՞նց զուգարան։ Այո, կարող ա մարդու փորը ցավում ա, ասում ա, որ վատ ազգում, հետո էլ ասում ա, որ գնում եմ զուգարան։ Համարդ, որ իրան լավ չի զգում, գնում ա զուգարան։ Ուրեմն կարող ես դու էլ գնես զուգարան, գանք ջուրը քաշենք, ինչ ես էշ խոսում ա։ Մոսոլսի, ամեն դեպքում, կարծում եմ, որ պետք չի դեռ ցուցակ կազմել, որովհետև այդ մարդը դեռ կենթանի ա։ Չէ, ապեր, դու իրան չգիտես, ինքը իր խոսքի տերն ա, որ ասեց գնում եմ, նախ գնացող ա։ Բայց կարողանում ենք օգնել այդ մարդուն, դե որ չգնա։ Չգիտեմ, ապեր, կարանք փորձենք, բայց ես չէ կասկածանք, որ դրան վերաբերում շատ սկեպտիկ եմ մոտենում այդ հարցին։ Գնանք։ Անիմաստ ապեր, բայց չեմ նիմանում։ Ասում էի չէ, որ իս մարդը գնացող է։ Մոսո ջան, օգնես, որ գնամ, Մոսո։ Ո՞նց օգնեմ ձեզ, Ցեղո ջան, հասկացանք, բոլորս էլ մեղքեր ունենք գործած, բայց դրախտի համար հերթագրված տղա եմ, իսկ ես օգնեմ գնես, հետո ի՞նչ լինի։ Ինձ ով կօգնի, որ գնամ։ Ես իմ ամբողջ կյանքում պատրաստ եմ եղել քո համար անել ամեն ինչ, ես քեզ կօգնեմ։ Ես ինչ ես անում, ես ինչ ես անում։ Օգնում եմ, որ գնաս։ Ուր գնամ։ Ոնց ուր գնաս, էն աշխար։ Ով ասեց, որ ես գնում եմ էն աշխար։ Բա ուր ես գնում։ Զուգարան։ Այո, բայց մա օգնում եք ինձ, որ տեղիցս վեր կանամ, գնամ զուգարան, թե հավոր։ Շատ եմ կարտես, շատ։ Ես էլ քեզ, գոգոս։ Վայ, ես երազ էր։ Չէ, գոգո, երազ չեր։ Երազ չեր։ Վայ, ես երազ էր էլի։ Ես ինչքան շատ երազ էր երազների մեջ։ Այմար եսի երազ չի։ Ձյաձ։ Նինի։ Ձյաձի կոջան։ Իի, Մոսա, ես էլա երազ։ Հա, Ձյաձի կոջան։ Վայս իշկան շատ ա։ Ես վերջիննա։ Եկ անգնի արդնանամ։ Սպասի, սպասի, մի ռոպե չարթնանաս։ Այ հիմա արթնացի թռած աբորիգեն։ Կարոտել եմ բոլորի։
Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև եկիր, թողենենք մենք թողենք, երկադադարից հետո կրկին ձեզ հետ է, մոսո բլոգը, սկսվում է մեր նոր եթերը շրջանը, այս ընթացքում շատ իրադարձություններ են տեղի ունեցել, բայց ես կպատմեմ ամենագլխավորին պլանի մասին, Սենշիլի, ցեղապետ ասում է, որ Վիվին պետք է տա իր համաձայնությունը իմ ուսիսի ամուսնության հարցում, բայց ցեղապետը չգիտի, որ Վիվին գիղտոտ կյատայա։ Դրա համար իմ միսյան դարվում է պատրել ձյաց ցեղոյի մոտ Վիվիի դիմակը։ Ինձ հաջողություն։ Ենյանգնը։ Իս մոսո բլոգի հովանավորն է 3D չիպսելա չիպսերը։ Չիպսելա 3D 200 000 տարի շուկայում։ Եկե հանդիպենք հաջորդ անգամ, լայքեք իմ Facebook-յան էջը, հետևեք ինձ Instagram-ում, պակա։